իրենց սուտ հայտարարությունները, որ մենք ունենք բնակչության աճ, մենք այսօր մեր հանրությանը կներկայացնենք, որ ամբողջությամբ հակառակ պատկերն։ Մեր երկրում ամուսնությունները անկում են ապրել շուրջ 7%-ով, ամուսնալուծությունները ավելացել են շուրջ 28%-ով։ Ընդհանրական առումով երկրի բնական աճը անկում է ապրել շուրջ 40%-ով։ Ինչ ենք առաջարկում մենք։ Յուրաքանչյուր չորրորդ երեխա ծնունդի համար ստանալու է 2 միլիոն դրամ, իսկ հինգերորդ երեխայի համար եւ դրանից հետո վեցերորդ, յոթերորդ երեխաների ծնունդների համար ընտանիքները ստանալու են անվճար բնակարան։ Անպայման մեր համար այս հարցը, ժողովրդագրական հարցը կլինի ամենաթիրախային հարցերից մեկը եւ գնալով մենք ամեն ինչ անելու ենք երիտասարդ ընտանիքների համար, որպեսզի նրանք կարողանան շատ երեխա ունենան, լավ դաստիարակեն իրենց երեխաներին, լավ ապագա։